դհոլահար Ջոնի Հովանիսյան։ Ոնց է տենց եղել, դհոլահար Ջոնի համար նույնա ոնց որ սպիտակցի Մադոննա օրինական։ Կիրովականցի Բրիտնի։ Լսի քանաքերթի սլիմին գիտես, խանութների ցանց ունի, զապրավկի ցանցեր էլ ունի, ապցեկեքը Սաղիրան, լսում ես տղա ջան, ես քեզ աղջիկ չունեմ տալու։ Խիզյա ջան, ես եմ քեզ սիրում։ Դա ուսանողների մի խումբ, այդ է մարդիկ են, որ արցնում ես, ասում ես, որտեղ ես սովոր, ինքը պատասխանում է բժշկական, ասում ես համալսարան, դե… Կյանք ունեցեմ ուզում դոշերս մեծ ասնեմ։ Կյանք դե որ դոշերդ մեծ ասնենք, ուրեմն պիտի իմ փորն է մեծ ասնենք։ Այդ ինչի բախախ։ Որ իրար գրկելուց սենց պլավնի հակնենք իրար, սենց ջոգիր…